Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է վեդեական աստղաբանությամբ հոկտեմբերի 13-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, ձեզ բավականին հանգիստ օր է սպասվում։ Ուշադրություն դարձրեք, թե ում հետ եք շփվում օրվա ընթացքում։ Եթե մասնագիտական առումով որևիցե խնդիրներ կառաջանան, ապա ամեն ինչի մոտեցեք դիվանագիտորեն։ Ձեր այսօրվա հաջողակ գույնը դա կապույտ գույնն է, իսկ ժամը 3:17-ից մինչև 18:00։ Տղամարդիկ բավականին կենսունակություն կունենան, ձեր օրն է, ինչպես որ ասում են, և ֆինանսապես և սիրային հարցերում հաջողություն կունենաք։ Ղեկավարության կողմից բավականին պարգև կստանաք կամ նաև բարեհաճություն։ Տանը ձեզ հաճելի անակնկալ է սպասվում։ Կանայք այսօր բավականին ոգեշնչված կլինեն, ստեղծագործող։ Շրջապատեք ձեզ այնպիսի մարդկանցով, ովքեր որ կաջակցեն ձեզ։ Սիրային հարցերում ուշադրությունը ձեր կենտրոնացրեք միայն ձեր ընտանիքի վրա։ Եվ եթե պահի տակ ինչ-որ հոբիներ ձեզ մոտ կառաջանան, ոնց որ մի ընդունեք դրանց ձեր կյանք։ Դրանք միայն ձեզ խնդիրներ կբերեն։ Դե հոբի ասված ինձ թվում է հասկացաք ինչի մասն եմ ասում։ Միայն մտածեք ձեր ընտանիքի մասին։ Եվ սովորեք վստահել ձեր զուգընկերոջը, եթե դուք անգամ կապի մեջ չեք։ Եթե դուք այս պահին բաժանվել եք, հեռացել եք իրարից, ապա ճիշտ և բաց և ազնիվ խոսակցությունից հետո կարող եք նորից կրկին միավորվել։ Կարևորը դուք եղեք ձեր տեղում, երբ որ ձեր զուգընկերը ձեզ կփնտրի։ Աշխատանքի հարցում կարող եք պարգևատրվել ձեր ջանքերի համար։ Հենց կոնկրետ ֆինանսական աջակցություն, ֆինանսական պարգևատրում։ Մի մոռացեք ձեր հին ընկերներին, շփվեք ձեզ հետ։ Նրանք այսօր կարող են ձեզ հետ կապի դուրս գալ։ Եվ լսեք նրանց առաջարկները, հետաքրքիր առաջարկներ ունեն։ Եթե աշխատում եք գրասենյակում, ապա կենտրոնացեք ձեր աշխատանքի վրա։ Առողջության հետ կապված, եթե վերջերս գլխացավեր էիք ունենում կամ մարմնի ցավեր, ապա այսօր արդեն ձեզ մոտ ամեն ինչ կբարելավի։ Հարգելի ցուլեր, կարծես թե ինչ-որ աննշան առողջական խնդիրներով է սկսվում ձեր օրը, եթե լուրջ է, դա անպայման դիմեք բժշկի։ Ովքեր որ միայնակ են, այսօր կարող եք հանդիպել ձեր երկրորդ կեսին։ Դա կարող է լինել ճակատագրական հանդիպում։ Նա ձեզ նման կունենա, իր սկզբունքները կլինեն ձեր նման։ Իսկ մնացած ոլորտներում կտիրի լիակատար անդոր, ուղղակի վայելեք այն։ Բոլոր դժվարությունները այսօր շատ հեշտությամբ կարող եք հաղթահարել և ցանկացած մարտահրավերներ։ Այդ ձեր հաղթանակած վիճակով, ոնց որ դուք կարող եք նաև ոգեշնչել դիմացի մարդկանց։ Այսօրվա երանգը դա մուգ մոխրագույնն է, իսկ ժամը 15:00-ից մինչև 16:00։ Տղամարդկանց համար նույնիսկ անծանոթ մարդիկ այսօր հաճույքով ձեզ կօգնեն։ Կբացվեն ձեր դիմաց դռները։ Ոմանք նաև կարող են ազատվել պարտքից, և խոսքը միայն գումարի մասին չէ։ Եթե ինչ-որ երազանք ունեք, կարող է դա իրականանալ։ Կանանց համար ամեն ինչ մի վերցրեք, միանգամից մի արեք ամեն ինչ, ավելի լավ է անել մեկ-մեկ բանով, հա, ամեն օր մի բան, խնայեք ձեր էներգիան։ Ոմանց մոտ կարող է սիրելիի հետ տհաճ իրավիճակներ ստեղծվեն, կարող եք մի փոքր հիասթափվել։ Սիրային հարցերում ձեզ համար հրաշալի օր է նոր կյանք սկսելու կամ նաև նոր հարաբերություններ սկսելու համար։ Նաև տան գործեր արեք, իրերը կարգի բերեք, դեն նետեք հին ապրանքները, որպեսի նոր էներգիա բերեք տուն։ Բայց մի մոռացեք ձեր մասին, մի քիչ պարկեք, հանգստացեք, գնացեք նաև մերսման։ Այդ ձեր հանգստությունը նաև բարենպաստ ազդեցություն կունենա ձեր հարաբերությունների վրա։ Ոմանք իրենք և իրենց զուգընկերը կարող են գնալ առևտրի կենտրոն և իրար համար նվերներ գնեք։ Ֆինանսական առումով ձեր շրջապատում ամեն ինչ շատ արագ է փոխվում, բայց դրանից դուք շահում եք։ Շատ հեշտությամբ եք կողմնորոշվում և շատ արագ եք հարմարվում ցանկացած իրավիճակին, նույնիսկ ամենաանսպասելիներին։ Ոմանք այսօր առաջընթաց կունենան, կզգաք, որ ձեր հեղինակությունը ասես բարձրանում է աշխատանքի վայրում։ Իսկ ընտանեկան հարաբերություններում բախտը ձեր կողքին է, ամեն ինչ նորմալ է, պարզապես մի մոռացեք իրենց։ Ոմանք աշխատանքի ընթացքում, ինչպես որ ասեցի, շատ եք վերցնում ձեր վրա և դա կարող է ձեզ անհանգստացնել։ Ոմանց մոտ իրենց ընտանիքում կարծես թե ունեցվածքի շուրջ վիճաբանություններ կան, ժառանգության հետ կապված հարցեր, ընտանեկան այլ ունեցվածքի բաշխման հետ կապված հարցեր։ Եթե դեռ չկան, ուրեմն ավելի լավ է խոսեք, հասկանաք, որովհետև հնարավոր են վեճեր։
Առողջության հետ կապված հնարավոր են մի փոքր գլխացավեր, նաև հոդացավեր։ Դա նշանակում է, որ դուք պետք է ուղղակի հոգ տանեք ձեր առողջության մասին, ուղղակի անուշադրության եք մատնել։ Շատ դուրս եկեք, զբոսնեք, ֆիզիկական ինչ-որ աշխատանքներ արեք։ Հարգելի երկվորյակներ, ձեզ համար մի փոքր բարդ օր է այսօր։ Ուշադրի եղեք կոնֆլիկտներին, նաև կարող են բողոքներ լինել։ Ուղղակի հանգիստ եղեք և կենտրոնացեք միայն լավ բաների վրա։ Օգտագործեք նաև ձեր հին կապերը, ձեզ այսօր կօգնեն իրենք։ Նաև կունենաք նոր ճանաչություններ, որոնք որ ապագայում ձեզ օգտակար կլինեն։ Ոմանք կարող են գնալ ճանապարհորդություն, որին որ երկար եք սպասել, կամ նաև գործուղում։ Այս երկու օրը, ամսի 12-ին և 13-ին, Լուսինը նույն դիրքում է և դուք ունեք այդ հնարավորությունը շատ բաների հասնել և ցուցադրել ձեզ։ Այդ ճամփորդությունը հաջող կանցնի։ Ձեր հաջողակ գույնը դա նարնջագույնն է, իսկ բարենպաստ ժամը առավոտյան 9-ից մինչև 12-ը։ Տղամարդկանց համար լավ օր է նոր պայմանագրերի և համագործակցության մեկնարկի համար։ Այն վստահ եղեք ձեր վրա։ Կարող եք ներդրումներ կատարել։ Միայն շահավետ ներդրումներ են ձեզ սպասվում և բավականին լավ եկամուտներ։ Մի հրաժարվեք մարդկանց օգնելուց, գոնե միայն խորհուրդ տվեք։ Կանանց համար այսօր կհասցնեք անել ամեն ինչ, նաև բավականին շատ հմայիչ կլինեք, նոր ծանոթություններ կունենաք և ժամանակն է մոռանաք ձեր դժգոհությունների մասին։ Ներեք այն մարդուն, ում հետ որ երկար ժամանակ է վիճում եք կամ վիճված եք։ Սիրային հարցերում առաջին տեղում դրեք ձեր ընտանիքը։ Մի ծանրաբեռնեք նրանց ձեր խնդիրներով։ Ոմանք այսօր սիրո խոստովանություն կլսեն կամ կանեք և ասես ոնց որ կթեթևանաք, նաև դրանից հետո կսկսեք ռոմանտիկ հանդիպումները։ Ֆինանսական առումով ժամանակն է, որպեսի, ինչպես որ ասում են, քաղեք ձեր պարգևները, արդեն ժամանակն է և այն ինչ որ այլ եք նախկինում, հիմա արդեն արդյունքներ կստանաք։ Եթե քիչ է, միևնույն է, դուք շուտով այդ ամեն ինչ ավելի կլավանա, կավելանա։ Միայն մի փոքր համբերեք և փորձեք այսօր չուշանալ ձեր աշխատանքից։ Ովքեր որ սպասում են ժառանգության այսօր, մի սպասեք, այդ հարցերի ժամանակը չէ։ Ոմանք այսօր մի փոքր գլխացավեր կունենան, դա ինչ որ ստրեսի հետևանք է, ձեր աշխատանքային ստրեսի է, որ շատ եք աշխատում, նաև համակարգչի էկրանի հետ կապված կարող է լինել։ Ձեզ շատ մի լարեք։ Հարգելի խեցգետիններ, մի փոքր լուսնի դիրքը այնպես է, որ չեք կարող համհասկանաք, թե ինչ է կատարվում ձեր շուրջ։ Ամեն ինչում սթափ եղեք և նաև սառը և մի շտապեք։ Կառավարեք ինքներ ձեզ և ձեր զգացմունքները։ Այդպես զսպվածություն նաև կպահանջվի ձեր ընտանիքի հանդեպ։ Նաև ուրախանալու շատ առիթներ կունենաք օրվա ընթացքում։ Նաև ֆինանսական մեծ շահույթ կարող եք ունենալ տարբեր աղբյուրներից։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 14:30-ից մինչև 16:00-ն է և գույնը նարնջագույնը։ Տղամարդկանց համար, եթե ինչ-որ նոր բան եք ուզում սկսեք, ապա մի նայեք ուրիշներին, ամեն մարդ ունի իր ճանապարհը։ Դժվարություններից կարող է խուսափել հնարավոր չլինել, բայց դրանք շատ հեշտությամբ կհաղթահարեք։ Կարևորը մի հանձնվեք, առջևում արդեն հաջողություն կունենաք։ Միայն անձնական կյանքում մի փոքր բարդ է, խնդիրներ կան, օրը ձեզ ցույց կտա։ Կանանց համար լուծեք կրթության հետ կապված բոլոր հարցերը և ձեր և ձեր ընտանիքի անդամների։ Օրը բարենպաստ է հենց սովորելու համար, նոր գիտելիքներ ձեռք բերելու, մասնագիտություններ ձեռք բերելու համար։ Նաև նոր ծանոթություններ կարող եք ունենալ, որը որ ձեզ համար հետո օգտակար կլինի։ Սիրային հարցերում պետք է պահպանեք հանգստություն, որքան հնարավոր է, խուսափեք բացասական էներգիայից, էմոցիաներից, որը որ կարող է բերել վեճերի։ Ովքեր նոր են սկսել շփվել, ոնց որ ձեր հանդիպումները կամ հարաբերությունները առաջընթաց կունենան։ Ֆինանսական առումով ստեղծագործական մասնագիտությունների ներկայացուցիչները, հատկապես իրենք, հաջողակ կլինեն իրենց մասնագիտության ոլորտում, նաև ֆինանսական հարցերում։ Կկարողանաք փակել հին նախագծերը, ավարտել և նորը սկսել։ Ոմանք կարող են գայթակղվել և որևիցե մեկի հետ գործընկերության մեջ մտնել։ Լավ մտածեք այդ մասին, պետք չէ միանգամից այո ասեք։ Ոմանք դեռևս այս երկու օրը կարծես թե ժառանգության հետ կապված հարցեր ունեն։ Եվ ձեր քույր եղբոր հետ կապված փոքր հարցերը կարող են վերածվել մեծ խնդիրների, ուշադիր եղեք։
Ընտանիքում ոնց որ լարվածություն կա։ Այսօրվա չափազանց մեծ ստրեսը, անհանգստությունը կամ հոգնածությունը կարող են գլխացավեր առաջացնել ձեզ մոտ։ Հարգելի առուցներ, այսօր հարկավոր չէ ճանապարհորդել հատկապես ջրի հետ կապված նավերով եւ այլն, ջրային տրանսպորտով բացարձակ չի կարելի։ Ոմանք նաև կբամբասեն այսօր ձեր մասին։ Շատ կլինեն բամբասանքներ, շատ կլինեն կեղծ լուրեր, ստուգեք բոլոր տեղեկությունները։ Ընտանիքի անդամները ձեզ կարող են դիմել որևիցե խորհրդի համար։ Աշխատանքային հարցերում բավականին սովորական օր է, նորմալ օր է։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 14-ից մինչև 15:00-ն է եւ կապույտը հաջողակ գույնն է։ Տղամարդկանց համար օրը շատ բարենպաստ է, որպեսզի այդպես վճռական գործողություններ անեք։ Հնարավոր են ոմանք մեծ գնումներ կատարեն։ Ոմանք կկարողանան լուծել բավականին մի շարք խնդիրներ, եթե լինեք զուսպ։ Կանանց համար ևս հաջողակ օր է տարբեր առումներով։ Եկամտի նոր աղբյուրներ կարող են հայտնվել։ Զգուշ եղեք, բայց նոր ծանոթների հետ։ Բայց նաև բաց մի թողեք հնարավորությունը նոր զուգընկերոջ հետ ծանոթանալու համար։ Նաև կարող է հովանավորի հետ ծանոթանաք։ Նա ձեզ կօգնի լուծել բավականին շատ խնդիրներ։ Ուղղակի ուշադիր եղեք։ Սիրային հարցերում կարծես թե կարող եք քննադատություններ ստանալ։ Մի տխրեք։ Ընդունեք դա որպես դաս ձեզ համար։ Շուտով ամեն ինչ կլավանա։ Մի անհանգստացեք ձեր առողջության հետ կապված։ Միայն շատ ալկոհոլ մի օգտագործեք։ Ֆինանսական եւ աշխատանքային հարցերում հնարավոր է, որ ցանկանաք ռիսկի գնալ, բայց այդքան էլ բարենպաստ օր չէ, այդպես նման բաների համար։ Կարող եք հիասթափվել։ Նոր պայմանագիր մի կնքեք, խոշոր գնումներ մի կատարեք։ Նաև խոշոր գործարքներ։ Երեկոն անցկացրեք տանը։ Ովքեր որ վերջերս ծանրաբեռնված են իրենց աշխատանքում, վերջապես կհանգստանաք։ Ավելի լավ կսկսեք աշխատել։ Հնարավոր են մի փոքր գլխացավեր։ Ուղղակի ձեր ստրեսի պատճառով է դա լինում։ Նաև ձեզ այնցել է կախված, կունենաք գլխացավ թե ոչ, եթե ստրեսի մեջ լինեք, ապա կունենաք։ Հարգելի կույսեր, բավականին բարենպաստ օր է ձեզ համար։ Մի ուշացեք ձեր աշխատանքի վայրից եւ կարող եք նաև օգնության դիմել ձեր գործընկերներից։ Ոմանք նաև դրամական շահույթ կարող են ստանալ այն աշխատանքից, որը որ արել եք։ Կարող եք այսօր կրել Indigo երանգը, կարող եք Google-ում նայել, հետաքրքիր գույն է, եւ ժամը բարենպաստ ժամ է ձեզ համար, ժամը 15:00-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար այսօր հապճոպ որոշումներ մի կայացրեք։ Կարող եք հակառակ սեռի հետ հարաբերությունները հաստատել կամ նոր հարաբերություններ սկսել կամ միասին ապրել։ Կանանց համար ուշադրություն դարձրեք ձեր երազանքներին, դրանք կարող են իրականանալ։ Նաև այսօր, եթե երազ տեսնեք, ապա դա կլինի մարգարեական։ Փորձեք ամեն ինչ մանրամասն հիշել, դա զգուշացնում է ձեզ ինչ-որ բանի մասին։ Միշտ լսեք ձեր ներքին ձայնին։ Երեկոն նվիրեք ձեր ընտանիքին։ Սիրային հարցերում հիանալի ժամանակ է ընտանեկան հարաբերությունները բարելավելու համար։ Շատ զվարճացեք, ակտիվ եղեք, գնացեք մաքուրոթում մանեկեք, կինոթատրոն հաճախեք։ Ովքեր որ ամուսնացած չեն, հնարավոր է ամուսնության առաջարկ ստանաք։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր են ուղղակի ձեր շուրջ բոլորը նայեք եւ նոր մարդ կարող է լինել։ Եվ եթե դուք սիրահարված եք, այսօրվանից կսկսեք ոնց որ ռոմանտիկ հարաբերությունների մեջ մտնել։ Ֆինանսական հարցերում միացեք ձեր գործընկերներին, դա շինք կազմեք, դա ձեզ կօգնի ֆինանսական հարցերում։ Ոմանք հնարավոր է շփվեն պետական կառույցների ներկայացուցիչների հետ։ Ոմանք նաև մտածում են աշխատանքը փոխելու մասին, ճիշտ է, դա ձեզ հետաքրքրություն կբերի, նոր հետաքրքրություններ, բայց մտածեք լավ։ Եթե ինչ-որ միտեղ ներդրում էի կարել, ապա հիմա արդեն կստանաք այդ ֆինանսական օգուտները։ Եթե մտածում եք ընդլանել ձեր բիզնեսը, ապա շատ լավ ժամանակ է։ Կարող եք գույքի հետ կապված գործարքներ անել, ներդրումներ կատարել։ Ոմանք կարող են փոքր ջերմություն ունենալ, նաև գլխացավեր օրվա ընթացքում։ Հարգելի կշերտներ, այսօր լավագույն ժամանակը չէ նոր բիզնես սկսելու համար։ Պարզապես դեռ պատրաստ չեք դրան։ Լավ կշռադատեք ամեն ինչ։ Այսօր ձեզ համար հաջողակ գույն եւ նաեւ ժամ գոյություն չունի։
Տղամարդկանց համար կարծես թե ժառանգության ինչ որ մեկ այլ հարցի հետ թղթաբանության հետ կապված հարցեր ունեք, որոնք որ չեք լուծել։ Դա լավ ժամանակն է դա անելու համար։ Միայն ֆինանսական հարցերում մի քիչ ուշադիր եղեք։ Զգույշ եղեք նաև թանկարժեք գնումների հետ։ Հնարավոր է անորակ ապրանք ձեռք բերեք։ Կանանց համար կարծես թե այդքան էլ հաջողակործ, մի քիչ խառը օր է կարողում ասել, շատ բաներ կարող են ձեր վերահսկողությունից դուրս գալ։ Անկախ ձեր դուք եք պատճառը թե ոչ, ձեզանից է դուրս գալիս թե ոչ, բայց մի հուսահատվեք։ Եթե հանգիստ վերաբերվեք ամեն ինչին, հա, խուսափեք խնդիրներից։ Սիրային հարցերում բարենպաստ օրը ձեր սիրելիի հետ խոսելու, շփվելու, նաև հաշտվելու համար, նաև սիրո խոստովանության համար հնարավորինս եղեք շատ անկեղծ։ Եթե պահպանեք հավասարակշռությունը, ապա ձեր հարաբերությունները կտեղափոխվեն արդեն հաջորդ մակարդակ։ Նաև եթե մեքենա եք վարում, զգույշ եղեք վարելիս։ Ոմանք կարող են նոր սկսել հարաբերություններ ունենալ, նորը այդ օրը առաջին օրը կլինի ձեր ռոմանտիկ հարաբերության առաջին օրը, նաև կարող եք գնալ ռոմանտիկ ճանապարհորդության։ Աշխատանքի հետ կապված բարենպաստ օրը պայմանագրեր կնքելու և նոր պայմանագրեր, նոր նաև գործարքներ կնքելու համար։ Այդ ամեն ինչ ոնց որ միանգամից արդյունքը շատ արագ կտեսնեք։ Եվ օրվա ընթացքում մի կասկածեք ինքները ձեր վրա։ Նաև լավ օր է ինչ-որ բան փորձելու համար, փորձարկումների համար։ Հաշվարկեք, քննարկեք այդպես, հա, թե ինչեր կարող եք անել, փորձեք։ Իմ փոքր նաև կարող եք գլխացավեր ունենաք այսօր։ Եվ եթե առհասարակ մշտապես են լինում գլխացավերը, ապա դիմեք բժշկին։ Հարգելի կարիչներ, մտածեք այսօր ձեր առողջության մասին, խուսափեք անպիտան սննդից, նաև ալկոհոլից, սպորտով շատ զբաղվեք, գնացեք սաունա, լողավազան, դա ոնց որ կմաքրի ձեզ, նաև հոգեպես մաքուր կլինեք, հա, ոնց որ արդեն կսկսեք ճիշտ ուղղությամբ մտածել։ Եվ եթե այսօր փոքր անգամ չնչին գործողություններ անեք, վաղը ձեզ ավելի դանք մեծ առավելություն կտան, այսինքն ոնց որ ասում են այսօրվա արածը կորած չի։ Բավականին շատ ինքնավստահ կլինեք։ Օրվա ընթացքում նաև ինչ-որ հնարավորություններ կունենաք, բաց մի թողեք այդ շանսը։ Ձեր օրվա բարենպաստ գույնը դա կարմիրն է, իսկ ժամը 14-ից մինչև 15:00։ Տղամարդկանց համար զերծ մնացեք ճամփորդությունից, հատկապես ջրերի հետ կապված ինչ-որ նավ և այլն։ Ձեր շրջապատում բավականին շատ կլինեն այսօր սուտն ու բամբասանքը։ Ամեն տեղեկատվություն լավ ուսումնասիրեք և անտեսեք բամբասանքը։ Կանանց համար լավ կլինի, որ օրը անցկացնեք ձեր ընտանիքի հետ։ Նաև հաջողություն է ձեզ սպասվում ձեր մասնագիտական ոլորտում։ Ոմանք նաև պաշտոնի բարձրացում կունենան։ Հնարավոր են նաև հանկարծակի շահույթներ։ Եվ զգույշ եղեք նույնիսկ կարճ փոքր տարաձայնություններ ճանապարհորդելիս, թեկուզ ոստիկանների հետ։ Սիրային հարցերում բավականին օրը կանցկացնեք նաև ձեր սիրելիի հետ։ Ռոմանտիկ ընթրիք, կինո կարող եք գնալ զբոսնել։ Դուք շատ եք սիրում մենակ մնալ, երազել ձեր ապագայի մասին։ Իրար հետ կմտածեք ձեր ապագայի մասին, ծրագրեր կկազմեք։ Եվ անծանոթները այսօրվա ձեզ միայն կարող են խանգարել։ Ոմանց սիրային կյանքը կարող են փոփոխվել, թարմանալ։ Աշխատանքային առումով, եթե երկար ժամանակ է չեք կողացել, որևիցե կարևոր որոշում կայացնել, ապա այսօր ամենաբարենպաստ օրն է դրա համար։ Միայն ձեր ամբիցիաներին դիրություն արեք, որովհետև հնարավոր են, որ հետո արդեն տնօրինության հետ հակառակվեն։ Եվ ձեր հեղինակությունը կարող եք գցել, աշխատանքում կարող են անսպասելի խոչընդոտներ առաջանալ։ Եվ այս պահին ձեր կատարած բոլոր ֆինանսական ներդրումները կարող են շատ արդյունավետ լինել։ Կարող եք անշարժ գույքի շուկան ուսումնասիրել կամ դրա մեջ ներդնել գումար։ Ամուր հիմքեր դրեք ձեր ֆինանսական վիճակին։ Ուշադիր եղեք ալերգիաների հետ կապված որոշ դեղամիջոցներ ձեռքի տակ պահեք, եթե կամ այնպիսի մի բաներ մի կերեք, որը որ ալերգիա կարող է առաջացնել, նաև դեղ նույնպես։ Հնարավոր են նաև գլխացավեր մի փոքր, դա կարող է լինել շատ ծանրաբեռնվածությունից։ Հարգելի աղեղնավորներ, այն մուսան, որ ձեզ այնց հեռացել էր, հիմա կրկին կարծես թե կվերադառնա ձեզ մոտ։ Ձեզ հոգեհարազատ բան արեք այսօր։ Նոր տաղանդներ կարող եք բացահայտել ձեզ համար։ Օրը կատարյալ է ժամադրության, ծանոթությունների և զբոսանքի համար։ Մարդկանց շփումը ձեզ բավականին շատ էներգիա կտա։ Ձեր այսօրվա
Բարենպաստ գույնը դա մանուշակագույնն է և կարող եք պլանավորել ձեր գործերը 14:30-ից մինչև 16:00-ն։ Տղամարդկանց համար լավ է, որ հետաձգեք լուրջ ծրագրերի իրականացումը։ Կարող են առաջանալ տարբեր խոչընդոտներ, թուլիմացություններ և ձեր առողջությանը հետևեք։ Կարող եք անկայուն վիճակում լինեք էմոցիոնալ առումով, որը ձեզ համար տարօրինակ է, հա, դուք չեք ունեցել նման բան։ Ձեզ այդ դեպքում կարող են մոլորեսնել և խաբել։ Կանանց համար, եթե ծրագրեր ունեք, ապա գաղտնի պահեք դա ուրիշներից։ Դա երկար չէ կարող լռել, եթե իրականացնեք այդ ձեր ցանկությունները, ապա հաջողության կհասնեք։ Այդ դեպքում արդեն կարող եք հանգիստ պատմել բոլորին։ Սիրային հարցերում լավ օր է, որպեսզի ինչու եթե հարցեր կան անձնական կյանքում, դրանք լուծեք։ Ոմանք կարող են սիրային խոսքեր ասել, ոմանք զրույց ունենալ, սիրախոստովանություն և այլն։ Ովքեր որ միայնակ են, ապա ուշադիր նայեք ձեր շուրջը։ Ձեր զուգընկերը, ոմանց իհարկե, կարող է մեկնել կրճատև ճամփորդության։ Ուղղակի որ հեռվանա, կարող եք զգալ, որ սեր չկա, չգիտեմ ինչեր, բայց հետո արդեն ամեն ինչ կվերադառնա, երբ որ դուք նորից վերամիավորվեք։ Աշխատանքային ֆինանսական առումով պետք է ավելի քիչ մտածեք ֆինանսների մասին։ Աշխատեք այսօր ավելի շատ որակի մասին, քան ֆինանսի։ Եվ այնինչ որ անում եք ավելի հեշտ և զվարճալի, կարող են փոքր դժվարություններ լինեն։ Մի անհանգստացեք, դրանք հավերժ չեն։ Եվ փորձեք պահպանել ձեր բոլոր տեղեկությունները, տեղեկատվությունները, փաստաթղթերը, կրկնօրինակեք բոլորը։ Այնինչ որ համակարգչում է, հա, պետք չի թղթերը կրկնօրինակել։ Առողջության հետ կապված կարող են մի փոքր գլխացավեր լինել, օրվա ընթացքում դա կարող է ձեզ ուժասպառ անել։ Կարող եք գնալ դուրս վայելել այդ դրսի եղանակ, այդ դեպքում արդեն գլխացավը կարող է թեթևանա։ Հարգելի աջակցություններ, փորձեք լինել այսօր շատ լավատես։ Դա ձեզ կօգնի լուծել ցանկացած հարց։ Նաև երեկոյան կարող եք տանը չնստել, դուրս եկեք, մոն եկեք, եղեք աղմկոտ մարդկանց մեջ, զվարճացեք։ Ոմանք կցանկանան երկար երթևեկել։ Այսօրվա ձեր հաջողակ գույնը դա դեղին երանգն է և ժամը 17:00-ից մինչև 18:00-ն։ Տղամարդկանց համար ձեր աշխատավայրում ընկերական մթնոլորտ կտիրի։ Տանը նույնպես ամեն ինչ կարգին է։ Ամեն մի մանրուք, մանր խնդիրներ, վեճեր, ամեն ինչ կլուծվեն։ Լսեք ուրիշներին նաև ձեր սիրելիների խորհուրդները։ Կանանց համար դուք կարող եք հանդիպել այսօր հետաքրքիր մարդկանց հետ։ Դուք այսօր կփայլեք և շատ հաջողություններ կլսեք ձեր հասցեին։ Հիանալի օր է գնումներ կատարելու համար։ Եվ գնումներ կատարեք նաև ձեր սիրելի տղամարդկանց համար։ Սիրային հարցերում կարծես թե բավականին շատ եք կախված ձեր զուգընկերոջից։ Այն դեպքում դուք կարող եք կորցնել ձեր սեփական եսը։ Եվ ովքեր որ նորեն սիրահարվել, քիչ-քիչ արդեն բացեք ձեր զգացմունքները, ասեք, կամ միասեք, կամ ցույց տվեք ուղղակի, կամ ինչ-որ նոր մեթոդներ ձևակերպեք ասելու համար։ Կարող եք ինչ-որ քաղցրավենիք նվիրել կամ փոքր նվերներ, թեկուզ փոքր բանաստեղծություններ գրեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով, եթե վաղուց ծրագրված նախագծեր ունեք, ապա հիմա ճիշտ ժամանակն է իրականացնելու համար։ Մի լսեք մարդկանց, ովքեր որ ձեզ կարող են հակառակը համոզել։ Նման բարենպաստ ժամանակ շատ շուտ չի գա։ Մեկ էլ մեկ ամսից։ Եվ հետո էլ արդեն դու կզղջակ չարածի համար։ Եվ եթե նոր գործ եք սկսել, ապա դա արդեն շահույթներ կբերի ձեզ։ Եվ եթե ձեր աշխատավայրում ձեզ անտեսված եք զգում, ապա խոսեք ձեր տնօրենի հետ։ Առողջության հետ կապված կարող է գլխացավեր ընդամենը լինել։ Դա լուսնի դիրքից է, դա բոլորի մոտ է, դա ճնշում է գործադրում մարդկանց վրա։ Հարգելի ջրհոսներ, այսօր մի քիչ անվտանգության մասին մտածեք, ոնց որ անազնիվ մարդիկ, այդպես մագնիսի նման, ձգվում են դեպի ձեզ։ Զգուշ եղեք։ Հնարավոր են տանը չնչին վիճաբանություն մտերիմների հետ։ Սա լուրջ մի ընդունեք, լուրջ կոնֆլիկտ չէ։ Այդ լուսնի դիրքից կարող եք մի փոքր անհանգիստ լինել։ Նաև լավ ժամանակ կանցկացնեք այն մարդկանց հետ, ովքեր որ ձեզ լավ են ճանաչում, նաև պաշտում են ձեզ։ Ձեր հաջողակ ժամը այսօր 17:00-ից մինչև 19:00-ն է և խուսափեք մանուշակագույն երանգից։ Տղամարդկանց համար բարենպաստ օր է երկար ճանապարհորդելու, ինչ-որ հեռավոր տեղ գնալու համար, նաև ճանապարհորդելու համար, թեկուզ մեքենայով գնալու։ Եթե ունեք առևտրային կամ գիտական գործունեություններ, դրանք հաջողությամբ կանցնեն։
Մի տեսակ բազմազան օր է ձեզ համար։ Եվ մի քիչ է խորամանկ եղեք։ Կանանց համար հանդիպեք նոր մարդկանց, ինչ-որ նոր տեղեր այցելեք, բավականին շատ կենսունակություն կունենաք և էներգիա։ Կարող եք սկսել գումար աշխատելու հետ կապված նոր հնարավորություններ փնտրել։ Ձեզ հաջողություն է սպասվում ֆինանսական ոլորտում։ Սիրային հարցերում զգուշ եղեք նոր կապերի հետ։ Այդ ենթադրյալ ճակերտավոր մարդը, սիրահարը կարող է ձեզ խաբել։ Ամեն հարցում ձեր միտքը սթափ պահեք, դուք այդպես կարող եք պաշտպանել ձեզ անախորժություններից, նաև իրավիճակը շրջել դեպի ձեզ։ Բայց լավատես եղեք, պահպանեք լավատեսությունը և հավատքը սիրո մեջ։ Պետք չէ եզրակացություն անել միանգամից մեկ դեպքից։ Ովքեր որ հարաբերություններում խոչընդոտներ ունեին, ապա այսօր կվերանա դա։ Քանի որ երկուսով դա կվերացնեք։ Աշխատանքային և ֆինանսական առումով ռիսկային գործողություններ այսօր մի կատարեք, դա լավագույն ժամանակը չէ։ Եթե որոշեք անել դա, ապա կարող եք ճանապարհին դժվարությունների հանդիպել։ Բայց դուք բոլոր խնդիրները կլուծեք։ Ուշադիր եղեք նաև ձեր գործընկերներին կարող են ձեզ խաբել։ Ովքեր որ աշխատում են ձեր աշխատանքից կամ աշխատավայրից, մի քիչ կհիասթափվեք։ Կզգաք, որ վերահսկողություն չկա, վերահսկողությունից դուրս շատ բաներ է կատարվում, որը որ դժվարեցնում է ձեր աշխատանքը, որ դուք չեք կարողանում, դժվարանում եք այդ իրավիճակում, որովհետև աշխատանք կատարել։ Ձեզ գնահատում են ձեր իսկ հենց կարողությունների հիման վրա, բայց ձեզ չեն տալիս ձեր արժանի, այնինչին, որ դուք արժանի եք։ Խոսեք այսօր ձեր տնօրենի ղեկավարության հետ այդ մասին։ Գումար այսօր կստանաք տարբեր աղբյուրներից և փոփոխություններ կլինեն արդեն ձեր ֆինանսական վիճակի հետ կապված։ Եթե դուք զբաղվում եք հացահատիկով կամ պարենային ապրանքների հետ կապված բիզնեսով, ապա ձեզ համար այսօր շատ եկամուտներ կլինեն։ Ովքեր որ սրտի հետ կապված խնդիրներ ունեն, այսօր հանգիստ կլինեք։ Միայն պետք է հետևեք ձեր սննդակարգին և նաև սահմանափակումներին և խուսափեք մտավոր լարվածությունից։ Հարգելի ձկներ, այսօր ոգեշնչման սպասեք, ինչ-որ մեկը կարող է ձեզ ինչ-որ հարցում է, այդպես ոգեշնչել։ Հիանալի օր է թղթաբանության հետ կապված հարցերը լուծելու համար։ Եվ պետք է անպայման զսպեք ձեր վեճի այդ ցանկությունը, այսօր բավականին շատ կլինի, դա միանգամից ձեզ համար և հեղինակության հետ կապված, և մի խոսքով առողջության հետ կապված խնդիրներ կարող են լինել։ Կարող եք զայրանալ, ինչ-որ փոքր բաներից անմիջապես պորտ կաք։ Հանգստացեք և կենտրոնացեք ձեր աշխատանքի վրա։ Ձեր այդ զայրույթից կարող է որոշ մարդկանց հեռացնել ձեզանից։ Այսօրվա ձեր հաջողակույնը դա սպիտակն է, իսկ ժամը 11-ից մինչև 12:30։ Տղամարդկանց համար այսօր կենտրոնացած կլինեք ձեր գործողությունների վրա և ավարտին կհասցնեք դրանք։ Ոչ մի դեպքում մի նահանջեք։ Ինչ-որ մեկը կարող է փորձել ազդել ձեզ վրա։ Կարող է գործել ինքնուրույն, ոչ ոքի մի ասեք, որովհետև կարող են ազդել և ճնշել։ Կանանց համար լավ ժամանակ է, որպեսի գնաք ճամփորդության։ Հուսահատվելու ժամանակը չէ, կյանքը առաջ է գնում։ Եթե ժամանակ չունեք ճամփորդելու, կարող եք հանգստանալ, թե կուզմեք բաժակ շամպայնով։ Սիրային հարցերում շատ զգուշ եղեք, որովհետև կարծես թե ինչ-որ ամպեր են կուտակվում ձեր հարաբերությունների վրա, շատ ուշադիր եղեք։ Կարող են իհայտ գալ հին դժգոհությունները, և դրանք արդեն տհաճ իրավիճակներ ստեղծեն, գոնե դուք ինքներդ պետք է կանխեք դա։ Դա արդեն վաղուց մոռացված էր, պետք չի հիմա բերել նորից այս կյանք։ Ոմանք այսօր կսիրահարվեն, այդ նուրբ, դեռ նուրբ նոր զգացումներ կլինեն։ Ձեզ մոտ կարող այնպիսի տպավորություն լինի, որ դուք կյանքում առաջին անգամ եք սիրահարվում։ Աշխատանքային առումով ստիպված կլինեք այսօր շատ աշխատել։ Պետք է լուծեք շատ խնդիրներ, որոնք որ նախկինում հեշտ էին թվում, հիմա մի փոքր կարող դժվարանալ։ Համենայն դեպս մի անհանգստացեք։ Ավելի լավ է քիչ, բայց որակով։ Եվ կստանաք ձեր ուզած արդյունքները, այդ թվում նաև ֆինանսական։ Եղեք ուշադիր ձեր առողջության նկատմամբ։ Ոմանք ցանկանան ֆինանսապես այնպիսի ներդրում անել, որ երբեք նախկինում չեք փորձել։ Երևի ունեք պահած որևիցե մի տեղ գումար, որը որ ցանկանում եք ներդնել, կարծես թե բաժնետոմսի շուկայում։ Դուք կարող եք կորցնել այդ ամբողջ գումարը։
Առողջության հետ կապված ովքեր որ ունեին հոդացավեր, այսօր թեթևացումներ կզգաք։ Մի քանի թեթև վարժություններ արեք։ Թույլ մի տվեք անգամ, որ ձեր հոդերը աննշան նորից սկսեն ցավել։ Եվ առաջին տեղում դրեք այսօր ձեր առողջությունը։ Այսքանը, սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։